Անընդհատ փոխօգնության է գալիս Վարդան Արզոյանին, նույնը անում է նաև Ֆայեն, Տենտոն, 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 փոխանցում, ամբարձումյան գոլ! 1-0 բացված է հաշիվը Արարատյան դերբիում։ Հա, կրկնապատկերը արագությամբ գերազանցեց Արզոյանին, Իշխանյանը փորձեց փոխօգնության հասնել եւ հենց այդ պահին ճիշտ ժամանակին հետ փոխանցում Արմեն Համբարձումյանին, որը առանց հսկողության էր, Տենտոնին ոչ ոք այդպես էլ չկանգնեցրեց, իսկ Համբարձումյանը առանց հսկողության գրավեց դարպասը 1-0։ Հա, եւս մեկ անգամ, ինչպես Տենտոնը կազմակերպեց Արարատի ամբողջ պաշտպանությունը։ Նս զսպելով մրցակցի գրողները, իսկ Արարատ Արմենիան շատ էր գրողում։ Միջ, Հաջի, շրջվեց Հաջին եւ գոլ! 1-1 հավասարեցնում է հաշիվը Արարատը, թեժ Արարատյան դերբին։ Իր առաջինիս գոլային պահը օգտագործում է Արարատը եւ իր առաջին գոլն է խփում այս թիմի կազմում։ Իբե Չիդեչուկվու ռանսոմ Իբե, իսկ գրողը կազմակերպեց Կասիմ Հաջին, շատ հեշտությամբ շրջվեց եւ նրան չկարողացավ վնասազերծել Ամոս Նոնդին։ Հա, կրկնապատկերը, ինչպես շրջվեց, փոխանցեց եւ Տերտերյանը չկարողացավ խանգարել Իբեին։ Հա, եւս մեկ անգամ փոխանցումը Դրագան Լովրիչը, ընդհանրապես կարելի ասել, խաղի մեջ չէր, իսկ Տերտերյանն էլ կորցրեց իր ֆուտբոլիստին։ Չնայած առաջին շրջանակում կայացած նախորդ 3 խաղերում Արարատ Արմենիան հաղթել է մրցակցին, Թավֆիկ Ջիբրիլ 2-1 եւ Տենտոնի հերթական գոլային փոխանցումը, շքեղ ֆուտբոլ է խաղում Տենտոն Յենեն, այսօր նրա արագությունը ուղակի փայլուն է, նրան վնասազերծել չեն կարողանում, իսկ Թավֆիկ Ջիբրիլը ժոպեներ առաջ մտա փոխանման, այնպես որ այս անգամ Վարդան Միջախչյանի փոփոխությունը արգասաբեր էր, շատ լավ հասկացավ ինչ է պետք թիմին եւ Թավֆիկ Ջիբրիլը իր 3-րդ գոլն է խփում ընթացիկ առաջնությունում 2-1։ Ահա, հիմա էլ մեզակը չհասցրեց Տենտոնի հետևից, Իշխանյանը չկարողացավ փակել Թավֆիկ Ջիբրիլ, ահա եւս մեկ անգամ փոխանցումը եւ շատ լավ եզրափակեց քիչ առաջ փոխանման մտած ֆուտբոլիստը, բացվեց 2 կենտրոնական պաշտպանների մեջտեղով ու այդպես էլ անհասանելի մնաց թե մեկի, թե մյուսի համար։